նախօթ հայաստանի հանրային ռադիոյից հազմիկ դիլանյանը հարցնում է առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական տարածաշրջանի բյուրոյի տնօրեն հանսկ գլուգեն հայտարարել է որ կազմակերպությունը մտահոգված է եվրոպայում կորոնավիրուսի ակտիվ տարածման դինամիկայով եւ կարծում է որ նոր ակտիվացումը պայմանավորված է կարանտինային համանախապակումների մեղմացմամբ լոգեյի խոսքով Եվրոպայի 11 երկրներում, այդ թվում Հայաստանում, Երուսի տարածման ցուցանիշներն այնքան մտահոգիչ են, որ եթե անհապաղ պատասխան քայլեր չձեռնարկվեն, առողջապահական համակարգերը կարող են կանգնել կոլապսի արצב։ Իրտյոք Հայաստանում համավարակի դեմ պայքարի մեթոդներն արժունավետ են, ու որն է պայքարի ռազմավարության աջորդ քայլը։ Գիտեք, նախ ուզում եմ ասել, որ իհարկե այդ տեքստի մի շատ մեծ բաժինը եսին կսեմ ասել, դեռևս մի ամիս առաջ, բայց այստեղ մենք պետք է արձանագրենք հետեւյալը, որ մենք միշտ ունենք տնտեսական եւ եւ առողջապահական խնդիրների եւ սոցիալական խնդիրների մեջ ճիշտ բալանս ապահելու անհրաժեշտությունը։ Ես նշել եմ, որ ապրիլին մեր երկրում 70.000 աշխատատեղ փակվել է։ Եվ մեզ համար ակնհայտ է, որ եթե այդ ռեժիմը շարունակվի, մենք կարող ենք իսկապես սոցիալական կոլապսի առաջ կանգնել, եւ մեզ համար ակնհայտ է, որ մենք ակնհայտ են եւ ակնհայտ է, որ մենք պետք է մաքսիմալը անենք կորոնավիրուսի հետ համատեղ ապրելու հանտություն ձեռբերելու համար։ Երկու ինչ վերաբերում է կանոններին, երկու օր առաջ, երկու օր առաջ այցելել էր առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչը եւ ես փորձեցի նրանց գնահատականը լսել նրանց գնահատականը լսել մեր կողմից ձեռնարկված կանոնների մասին եւ ըստ էության մենք արձանագրեցինք ετεւալը որ որ կանոնները գոնե հիմա ունիվերսալ են քնդիրը կանոնների պահպանման որակի մեջ եւ նույնիսկ այսինքն այսինք, մենզ ոչ մի նոր ռեկոմենդացիա չի տրվել, ռեկոմենդացիաները ճշգրիտ նույնն են՝ դիմակ, սոցիալական հեռավորություն եւ зерքերի ախտանո, եւ նույնիսկ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, կազմակերպության ներկայացուցիչը, այսպիսի արտահայտություն արեց, ասաց որ «էս պահին ցավոք սրտի մենք չունենք» պատվաստանիոտ Եվ հայտնի չի թե մենք երբ կունենանք Պաղվաստանյոթ, ինչեվ չկա իրական արթունավետություն ապահոված Պաղվաստանյոթ, Պաղվաստանյոթը մնում է սա, նկատի ունենալով դիմակը։ Որիշ տարբերակ չկա։ Ես նկատի ունեմ զուտ կանոնների առումով, մենք այսօր ունենք այն կանոնները, որ պետք է ունենանք։ Խնդիրը այդ կանոնների պահպանման որակի մեջ է եւ այդ կանոնների համատարած համընդհանուր եւ աներկբա պահպանումը ապահովելու եւ այդ նպատակին հասնելու մեջ է այո այսօր մենք դա չենք կարողանում եւ խնդիրը հետեւյալն է երբ որ մենք ես փողոցում տեսնում եմ մարդ, որ առանց դիմակի քայլում է դա էտեղա խնդրեմ եւ մենք պետք է հասկանանք թե ինչպես այդ քաղաքացուն այդ մարդուն խնդրենք անհրաժեշտության դեպքում ապարտա դրենք որպես նա գրի դիմակ սա իա մեր խնդիրն է Այսօր մեր մեծագույն խնդրը մեր բակերնեն եւ բակային տարածքները։ Այսօր մեր մեծագույն խնդրը թաղումներն են, հոգեհանգստյան առողությունները։ Եվ մենք այստեղ պետքա յուրաքանչյուր մարտով ներգրավված այս process-ի մեջ անհատական վարքագծի փոփոխություն պետք է տեղի ունենա։ Այո, կառավարությունը պետքա բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկի դրանելու համար։ Մեր ռազմավարությունը հետեւյալն է, որ մենք պետք է Մաքսիմալ բարձր ողակով կարողանան կորոնավիրուսի այդ համատեղ ապրել։ Կա կանոնների համընդհանուր պահպանում, բայց մենք երբեք չենք բացառել, որ կարող է գալ մի իրավիճակ, երբ որ մենք նորից գնանք համընդհանուր սահմանափակումների, հաշվանալով, որ դա կարող է ջարդել մեր տնտեսության ողնաշարը, բայց մարդկանց ցանկերը փրկելու այլ տարբերակ բարձապես չլինի։ Եվ ես ելի ուզում եմ հույս ունենալ եւ փոքանել, որเปզի մենք Այս պահիցս կսկսած դա շուտ պետք է անենք, բայց համատարած դառնենք հակահամաճարակային կանոնների պահպանումը։ Մեզնից յուրաքանչյուրը ինքը դառնա այս հակահամաճարակային շարժման ակտիվիստ, ոչ ուրիշներին ոչմեն ինքը պահպանེད་ կանոնները, այլև ուրիշերին քաջալերի, ուրիշերին հորդորի, ուրիշերին շրջանում քարոշցություն տանի, առաջացության դեպքում դիտողություն անի, առաջացության են, դեպքում ամոթանք տա, որเปզի մենք բոլորս կարողանանք Եस, ա, է իրավիճակը հավ탈ել։ Իհարկե, իհարկե ոստիկանությունը պետք է վարչական մեթոդներ կիրառի, տեսչական մարմինները պետք է վարչական մեթոդներ կիրառեն, պետական կառավարման մարմինները պետք է վարչական մեթոդներ կիրառեն։ Այնտեղ որտեղ Edli azorutyunu ու ունեն, բայց այս ամենի նպատակը ելեմ ասում, որ թե marked կանձ նեղություն տալն է, այլ ընդհակառակը marked վարքագծի մեջ փոփոխություն մտցնելը, որովհետև սա է մսնել, սայ, միակ ճանապարը այս ճգնաժամը, կորոնավիրուսային ճգնաժամը հաղթահարելու։ Շնորհակալություն։ Կրեք դիմակ, պահպանեք հակահամաճարակային հա� կանոնները։